2015 թվականի սեպտեմբեր ամսվա 9-րդ օրը Բացենյակում եթերային տարբերակով սկսված է բարի առավոտ ու բարձր տրամադրություն բոլոր նրանց, ովքեր առավոտյան արդեն լցրել են իրենց 1 գավաթ սուրճը ու միացրել Ֆորտունա մարզային։ Բարի լույս։ Բարի լույս, մեզ շատ շելի հերոսայտողներ, շատ ուրախալի փաստ է, որ օրը սկսում ենք ձեզ հետ եւ մաղթում ենք, որ ունենաք գեղեցիկ զգացմունքներ, գեղեցիկ ապրումներ, որովհետեւ հենց այսօր գեղեցկության միջազգային օրն է, որի կապակցությամբ նաեւ քեզ եմ շնորհում, Սիրելի Անահիտ։ Շնորհակալություն, Սիրելի Էդգար։ Եվ Անահիտ ջան, ինչ կասենք օրվա կապակցությամբ։ Եվ օրվա կապակցությամբ իհարկե գեղեցիկ սերի ներկայացուցիչներին շնորհավորելուց զատ պետք է առհասարակ շնորհավորենք այն մարդկանց, ովքեր նկատում են հենց գեղեցիկը, որովհետև գեղեցիկը գեղեցկության միջազգային օրն ի սկզբանե հենց միտված այդ ամենին, այսինքն յուրաքանչյուր քայլ, յուրաքանչյուր գործողություն, որը մարդուն դարձնում է ավելի գեղեցիկ, ինքնատիպ եւ օրիգինալ։ Տոնը նշվում է պաշտոնապես 1995 թվականից եւ այն միջազգային օր է համարվում եւ նշվում է աշխարհի մի շարք երկրներում։ Նշենք նաեւ հարգելի բարեկամներ, որ տոնի հիմնադիրները Էսթետիկա եւ կոսմետոլոգիայի միջազգային կոմիտեն է, հիմնադիրը հենց այս կոմիտեն է եղել, որն նպատակ է ունեցել անպայման հեղափոխություն մտցնել այս բնագավառում եւ գեղեցկության բոլոր չափանիշները ավելի վեր բարձրացնել։ Այո, ինչպես նշեցի, շատ երկրներ արդեն մասնակցում են եւ պետք է հատկանշական է այն, որ 1888 թվականին է առաջին անգամ անցկացել Բելգիայում գեղեցկության մրցույթ, իսկ Miss աշխարհ մրցույթը Լոնդոնում 1951 թվականին։ Եվ սիրում ես Էդգար, կարծում եմ արական սերը ներկայացուցիչները, որ հաստատ շատ են սիրում գեղեցկության մրցույթների հետևել, Էդգարը սիրում է հետևել։ Մի ժամանակ եի թե դա նրանից էր, որ հերոսացույց շատ էի դիտում, այն ժամանակ ֆուտբոլի առաջնություններին էի հետևում, բայց հիմա այդքան շատ ձևաներով չեմ հետաքրքրվում, կարելի ասել։ Հիմա ֆուտբոլի աշխարհի առաջնությանն ես հետևում, կապ չունի, որ ընդհանուր է։ Հիմա չէ, ընդհանրապես բոլոր տեսակի առաջնությունները, կարծես Եվրոտեսին էլ մի ժամանակ շատ այսպես նստած շատ հայերեն ասած բալետ էի անում, բայց հիմա արդեն կարծես այդ ամեն ինչը այդքան թեթև եմ տանում, շատ լուրջ sense չեմ հետևում։ Իհարկե բոլոր դեպքերում շատ ուրախալի, եթե լինում է Հայաստանից մասնակից, անպայման հետևում եմ եւ ուզում եմ, որ նա առաջի տեղ։ Հայ լինելը խոսում է, կապված չէ՞։ Դե մնացած բնագավառներում ֆուտբոլում մի քիչ կաղում ենք, մնացած բնագավառներում գուցե չունենք, բայց այդ բնագավառը բնագավառ է, որ ունենք անպայման մասնակիցներ եւ եթե ֆինալ անցած արդեն հայուհի ենք ունենում, անպայման հետևում ենք։ Շատ լավ, հարգելի հեռուստադիտողներ, առհասարակ աշխարհում շատ ու շատ ինքնատիպ, օրիգինալ եւ յուրահատուկ գեղեցկության մրցույթներ են անցկացվում եւ շատ հատուկ չափանիշներով։ Այսօր մեր գիծակետում հենց կլինի այս օրը, բայց միայն հենց այս օրով եզրափակել իհարկե ոչ։ Ամեն ինչ հետաքրքիր է, որը ամեն ինչ հետաքրքիր է դեռևս արժևում է, այսինքն այս բան երաժշտություն ոչ պակաս հետաքրքիր, իսկ գեղեցիկ երաժշտությունը անպայման կարող է գեղեցիկ օրվա լավագույն սկիզբը լինել, այնպես որ բարձր տրամադրություն, լսում ենք երաժշտական կատարում եւս մեկ անգամ ասում շնորհակալություն ընտրության համար 3W Fortuna 1 Fortuna TV եւ YouTube-ի մեր դիտում Fortuna 1 TV։ Մենք ողջունում ենք բոլորին։ Կեցես, Անահիտ ջան, իսկ հաշեմ դիտենք տեսահոլովակը։ Իսկ գիտես դա ինչից էր այդ շփոթվելը։ Երաժշտություն արդեն լսում եմ։ Օ, դու շատ հուզական էություն ունես դու, Անահիտ։ Շնորհակալություն։ Սիրելի հեռուստադիտողներ, շարունակում ենք գեղեցիկի թեման եւ ուզում ենք պատմել մի լուսանկարչի մասին, ավելի շուտ նրա կատարած օբյեկտի գործի մասին։ Կա Էրնեստ Գո անունով սինգապուրցի նկարիչ, ով ճանապարհորդում է հաճախ Մալայզիայով եւ տարբեր գեղեցիկ տեսարժան վայրեր է ֆիքսում իր ֆոտոխցիկով, բայց նրա ֆոտոխցիկի ամենահետաքրքիր ֆիքսած երևույթներից մեկը դա գեղեցկության մրցույթն է, որ կատարվում է Մալայզիայում եւ պատկերացրեք ոչ ավել ոչ պակաս հավի գեղեցկության մրցույթ եւ պատկերացրեք նրանք ամեն շաբաթ մալազիացիներ ունեն այդպիսի մրցույթ, որ ամեն մեկը բերում է իր հավին, այսպես գեղեցիկ զարդարված, հարդարված եւ ներկայացնում են մրցույթի։ Նորմալ է վերաբերում։ Հետաքրքիր ամեն դեպքում դելիկատես է։ Սերամատեսակի հավերի մասին է խոսքը գնում, ովքեր դառնում են գեղեցկության մրցույթի հերոսուհիները։ Այս սերամատեսակի հավերին աշխարհում սկսեցին ավելի շատ պահանջել եւ սկսեցին ավելի շատ բազմացնել, ճուտիկներ սկսեցին դույս աշխարհ գալ, որովհետեւ հենց նրանք են, որ միայն ունեն հնարավորություն այս լուսանկարչի
աչքի տակով անցնելու ասել է թե, բայց նաև մրցույթներ անցկացվեցին Ինդոնեզիայում, Թայլանդում, Բրիտանիայում եւ Ֆրանսիայում, իհարկե միայն սերամատեսակի հավերի մասնակցությամբ։ Չափանիշներից մեկը հարգելի բարեկամներ առատ փետուրներն ու վառ գույներն էր, որով որ հավերի տերերը հավերին ներկայացնում էին մրցույթին։ Կարծում եմ հետաքրքիր տարբերակ է, այնուամենայնիվ գեղեցիկը կարելի է նկատել ամենուր, անգամ հավերի։ Հետաքրքիր կլինի նրանց այն բաժինը կա, չէ՞, բաժիններ մրցույթներում գեղեցկություն։ Նրանց տեսել լողաց գեստով, նրանց տեսել տարբեր զգեստներով։ Եվ հետաքրքիրը որն է, որ այդ օրը որ հավը մրցույթից այսպես հաղթանակած է գալի, այդ օրը նա է գնում ակլորի մոտ երեկոյան։ Նրանց մոտ կարծես ավանդույթի գեղեցիկ շարունակություն է այդպես, որը այդ օրը մրցույթում հաղթում է, որ հավը այամ սերամի հավերն են հիմնականում, նրանք այդ օրը գնում են ակլորի մոտ գիշերելու։ Եվ մինչելուց նրանք առանձնանում են իրենց կանգնելու դիրքով, շատ հպարտ են կանգնում այսպես կուրծքը առաջ, բնականաբար ինչ-որ բան հետև, եւ նրանք շատ խրոխտ տեսք ունեն։ Ասեմ, որ այս հավերը այամ սերամի տեսակի, ցեղատեսակի հավերը շատ թանկ են, հատկապես այն հավերը, որոնք հավակնություն ունեն հաղթելու մրցույթում եւ պատկերացրեք կարող են հասնել նրանց գինը մինչև $10,000։ Նվատ չի։ Կարծում եմ, այսինքն իսկ ինչքան էր մրցույթի հաղթողի հոնորարը։ Այո, հոնորարի մասին ինֆորմացիա չունենք։ Չունենք։ Հոնորարը ակլորն էր, փաստորեն ստացվում է։ Այո, դե հոնորարը այնտեղ կարող են նրանք որոշել գինը, սակագինը, բայց $10,000 նրանց գինն է, հենց որ գնում է ոչ թե ծորեն կա հյուրասիրեն երևի։ Այո, ոսկե ծորեններ։ Հարգելի հեռուստատողներ, կարծում եմ հետաքրքիր է եւ այնուամենայնիվ օրիգինալ տարբերակ է շրջել մալազիական գյուղերով ու տեսնել թե ինչ հավեր են այդտեղ գեղեցիկ տարածքներում բազմանում։ Մնում եք մեզ հետ, որովհետև այս բան գեղեցկության մեկ այլ դետալի մասին ենք խոսելու, իհարկե, որը այս դեպքում արդեն աղջիկն էին ավելի շատ կհետաքրքրի գեղեցիկ սերի ներկայացուցիչներին։ Բարձրահարման բոլոր գեղեցիկ մեթոդներին տիրապետում ենք մի քանի վայրկյանում, արագ-արագ ու վերադառնում տաղավար։ Շարունակում են աշխատել Ֆորտունա մարզային, շնորհակալություն, եթե հենց նոր միացրեցիք, եթե առավոտյան արդեն սկսել եք ու ձեր առավոտը անպայման անց եք կացնում բաց սենյակի ընկերակցությամբ։ Հարգելի բարեկամներ, սեպտեմբերի 9-ը նշվում է որպես գեղեցկության միջազգային օր, իհարկե սա կարծում եմ այն տոնն է, որն անդադ պետք է նշվի, չէ՞, Գարջան։ Անշուշտ։ Շնորհակալություն։ Ամեն վարքյան ես կասեի։ Բոլոր ժամանակաշրջաններում հարգելի բարեկամներ գեղեցկությունն ունեցել է իր չափորոշիչները եւ մարդիկ հանուն գեղեցկության ինչի ասես որ չեն գնացել, ինչ հնարավորություններ ու մեթոդներ ասես որ չի կիրառվել։ Եվ այսպես դարաշրջանների մենք կխոսենք ու կներկայացնենք թե ինչով էին առանձնանում գեղեցկության բոլոր չափանիշները։ Նահատակության որոնումները սկսվեցին 18-րդ դարում եւ հենց այդ ժամանակաշրջանում վերադարձավ հունական գեղեցկությունը։ Ողջունելի դարձավ այն, ինչը բնական էր, անցյալում մնացին խորախոս բացվածքները, փարթամ կեղծամները, զարդերն ու կոսմետիկան եւ մարդիկ կարծես թե սկսում են գնահատել միմիայն այն, ինչ որ բնական է առանց վիրահատությունների, բնականաբար ինչը հիմա է արվում մեր օրերում, եւ սկսեցին գնահատվել նաեւ սփռտնած, դեղնած եւ ավելի նիհարիկ աղջիկները եւ նիհարիկ գեղեցկությունը։ Այս դեպքում արդեն նրանք, ովքեր համեմատաբար ավելի գեր մարմին ունեին, ամեն ինչի դիմում էին, որպեսզի նրանց դեմքին անպայման նիհարիկ կազմվածք կար, հենց սկսվում էր այդ ամենը հենց դեմքի արտահայտչամիջոցներից, այսինքն հեռացնում էին անգամ սեղանատամները։ Իսկ նման հյուսվածքով տեսք ունենալու համար առողջ կանայք քացախ էին խմում նաև հարգելի բարեկամներ, որովհետև դեղնած մարմինը եւ դեղնած դեմքը ավելի քան գրավիչ էր եւ ավելի քան գեղեցիկ էր նայվում հենց 18-րդ դարում։ Իհարկե բոլոր դարերում անկասկած փոփոխվել են տարբեր չափանիշներ գեղեցկությանը կապված, բայց կարելի ասել դեղին չկա, բոլորն էլ գեղեցիկ են, ուղղակի տղամարդկանց չափանիշներն են տարբեր ժամանակներում փոխվել եւ կանայք էլ ձգտել են հասնել այդ չափանիշներին։ Կոնկրետ 19-րդ դարը հարուստ է իր բազմազանությամբ, փոփոխվել է անդադ, մեկ դուր էին գալիս ռոմանտիկ, նիհարիկ կազմվածքով աղջիկները, մեր բալզակյան տարիքի հոգնատանջ արտաքինով կանայք, մեկ ցայտուն արտաքինով եւ սանձարձակ վարքով բարձրաշխարհի կանայք եւ հիմնականում այս ժամանակներ, որ սկսվեց տենդենսը կանայք ավելի
կանանց ավելի տղամարդկանց նմանվելու ցանկություն, նրանք մասնակցում էին տղամարդկանց խաղերին, այն ժամանակ արդեն կորսետներ էին սկսում հագնել, որպեսզի ավելի տենց կազմվածք մի տղամարդու կարծես լիներ, սկսում էին ծխել եւ արդեն անգամ սկսեցին հագնել տղամարդու տաբատ եւ գրողներից եւ առաջին համարձակներից մեկը Ժորժ Սանդն էր գրող, որ տաբատ հագավ կանանց։ Եվ հենց այդ ժամանակ էր, որ կանայք նմանվելով տղամարդկանց սկսեցին ավելի կարճ կտրել իրենց վարսերը եւ ավելի կարճ սանրվածքը դարձավ հենց ամենանորաձևը։ Իսկ հա 20-րդ դարում Էդգար կորսետների ձերբազատվելու ժամանակն ի հայտ եկավ եւ մարդիկ գեղեցկության չափանիշներ գտան հենց այնտեղ, որոնք որ ապացույց էին այս ամենի եւ որով որ ավելի շատ էր գովազդում, այսինքն կանայք սկսում էին նմանվել ամսագրերի շապիկներին գտնվող կանանց, իսկ այստեղ արդեն ավելի օրիգինալ տարբերակներով ժամանակաշրջանը թելադրում էր հետևյալը։ Օրինակ, պոիպուրեն կանանց ազատեց չարապաստիկ կորսետներից։ Հենց առաջին աշխարհամարտի տարիներին էր, որ կանայք ձգտելով նմանվել տղամարդկանց, սկսեցին տղամարդկանց հագուկապից օգտվել, այսինքն կրել տաբատ, ինչպես Էդգարը նշեց, այսինքն դեռևս 19-րդ դարի դարավերջի բոլոր տենդեցները 20-րդում շարունակվում էր այո կոստյում, վերնաշապիկների ինքնատիպությունը, որը միայն հատուկ էր հենց տղամարդկանց ու նաև փողկապները, տղամարդկանց փողկապները նրանք ձևափոխեցին ու դարձրեցին ավելի կանացի։ Կոկո Շանելը վառ օրինակներից մեկն էր եւ խիստ ձևացքի պիճակներ, վերնաշապիկներ ի հայտ եկավ հենց նրա առաջին նրա գրմամբ, որն էլ արդեն կանանց մոտ ավելի նորաձև էր դառնում։ Այսպիսով նաև նորաձևության ճիչ հանդիսացան տղամարդկային հագուկապի որոշ դետալներ։ Իսկ ներկայումս կարելի ասել 21-րդ դարը հիմնականում 20-րդ դարավերջի արժեքների կրողներն են, հիմնականում մարդիկ էլի փորձում են դիետաներ պահել, էլի ավելի շատ 90-60-90-ը ապահովելու համար, բայց երբեմն այնքան են գնում այս դիետաներին, որ դա առաջացնում է հանգեցնում է բուլիմիայի, ուտելու նկատմամբ անզուգ կամ անորեքսիայի, որը ընդհանրապես ախորժակի բացակայությունն է, բայց նաև կարելի ասել մեր օրերում տարօրինակ բաներ կան, որ պահպանվել են, օրինակ մեր օրյա տարօրինակություններից է Բորնեո կղզում Մալայզիայի մանուկ հասակից աղջիկների ականջներից կախում են որոշակի կշռաքարեր, որպեսզի ականջները ձգվեն եւ եթե նրանց ականջները երկար է, հասնում մինչեւ ուսերը, ապա սա գեղեցկության յուրահատուկ չափանիշ է։ Միայնանում կանալ պանոց երկարացնելու համար վզին օղակներ են հագցնում եւ պատկերացրեք նրանց պանոց կարող է հասնել մինչեւ 30-35 սանտիմետր։ Իսկ աֆրիկյան ֆուլանի ցեղում ընդունված է սափրել հոնքերն ու թարթիչները, որպեսզի ճակատն ավելի լայն եւ մեծ երևա։ Այսպիսի տարօրինակություններ։ Իսկ կանացիություն կոչված միտքը բոլոր ժամանակաշրջաններում էր իր ինքնատիպություններ, բայց արդեն ընդգծվեց հենց 20-րդ դարավերջին, ինչպես որոշ դետալներ, այսինքն փոփոխությունը նորաձևության հենց 20-րդ դարավերջին էր եւ Քրիստիան Դիորը ի հայտ բերեց կանացիության մի նոր չափանիշ, որն ավելի շատ նեղ գոտկատեղի մասին էր խոսում, ինչպես նաեւ կոնքերի։ Եվ սա արդեն համարում էր ամենագեղեցիկը եւ նման մարդկանց համարում էին, որ իսկապես նրանք կարող են գեղեցկության մրցույթների լավագույն մասնակիցները լինել։ Իհարկե նա չպետք է մոռանալ մեր ժամանակների համար շատ հատուկ պլաստիկ վիրահատությունները, որոնք նույնպես տանում են կարծես էլի այդ շապիկային գեղեցկությունը։ Այո։ Եվ արդեն դրանով դա դառնում է 21-րդ դարի չակերտավոր հիվանդությունը։ Այո։ Կարծում եմ կատարյալ գեղեցկությունը հենց բնական գեղեցկությունն է, որը բոլոր ժամանակներում ու դարաշրջաններում էլ մնացել է իր հատուկ տեղում ու դիրքում։ Առաջարկենք տեսանյութ, այս ամենը կամփոփի։ Այո, դիտենք տեսանյութ, որից հետո մնացեք մեզ հետ կվերադառնանք։ Ողջույն։ Երբ մենք դիտում ենք մեր սիրելի ֆիլմերը մեծ հաճույքով, հատկապես մարտաֆիլմներն ու թրիլերները, որոնք հագեցած են կասկադյորական հնարքներով, չենք էլ մտածում, թե դերասաններն ինչ ջանքերի շնորհիվ են ձեռք բերում այդ կադրերը եւ նույնիսկ սեփական կյանքի գնով։ Այո, նույնիսկ վտանգելով հենց սեփական կյանքը։ Այսօր կխոսենք այն սարսափելի դեպքերից, որոնք տեղի են ունեցել նկարահանումների հրապարակում, հենց ֆիլմերի նկարահանումների ժամանակ։ Դերասաններ, ովքեր մահացել են հենց նկարահանումների ժամանակ։ 1994 թվականին Ագրա ֆիլմի նկարահանումների ժամանակ մահանում է գլխավոր դերակատար Բրենդոն Լին։ Այն կադրը, որտեղ կրակում են գլխավոր դերասանի վրա, ատրճանակում հայտնվում է իսկական մարտական գնդակ, եւ դերասանը վիրավորվում է փորի հատվածում եւ մահանում ավելի շուտ, քան տեղ կհասներ շտապօգնությունը։
Բրենդեն Լին ընդամենը 28 տարեկան էր։ Կապավորը ֆիլմի նկարահանումների ժամանակ 2002 թվականին մահանում է ամբողջ նկարահանող խումբը, այդ թվում բոլորի կողմից սիրված դերասան եւ ռեժիսոր Սերգեյ Բադրով կրտսերը։ Նկարահանումները տեղի էին ունենում Կովկասում, Կարմանջան կիրճում, որտեղ կոլկայից պոկվում է հսկայական սառցաբեկոր եւ փլուզվում, ինչն էլ առաջացնում է քարերով եւ ջրով լցված հսկայական սակ, որը փակում է Կարմանջան կիրճը եւ թունելը, որտեղ հնարավոր է կարողանային պատասպարվել նկարահանող խումբը։ Արդյունքում մահանում է 130 մարդ, որից 23-ը հենց նկարահանող խմբի անդամներն էին։ Նույնիսկ փրկարարական աշխատանքներից հետո երկրպագուների եւ կամավորների հսկայական խումբն աշխատում էր, որպեսզի կարողանար բացել թունելը, որտեղ հույս ունեին գտնել սիրված դերասանին։ Սակայն արիուտեց, որ թունելը բացելուց հետո պարզվում է, որ այն դատարկ էր։ Սերգեյ Բադրովի մահը դեռևս մեծ ցավ է առաջացնում նրա երկրպագուների սրտում եւ հույս, որ դերասանը կարող է գտնվել կենթանի, քանի որ վերջինիս մարմինը չեն կարողացել այդպես էլ գտնել։ Poltergeist Այս ֆանտաստիկ եւ միստիկ ֆիլմի նկարահանումների ժամանակ մահանում է փոքրիկ դերասանուհի Խեզեր Օ'Րուրկը, որը ընդամենը 12 տարեկան էր։ Բոլորի համար անսպասելի Խեզերը հիվանդանում է գեզ լարված աշխատանքի արդյունքում եւ հայտնվում հիվանդանոցում։ Հաջորդ օրն արդեն փոքրիկ Խեզերը այլևս չկար։ Տնօրեն ֆիլմի նկարահանումների ժամանակ մահանում է դերասան Եվգենի Ուրբանսկին։ Դեպքը տեղի է ունեցել 1965 թվականին հենց նկարահանման հրապարակում։ Ֆիլմի այն հատվածը, որտեղ մեքենան թռչում է, արդեն նկարել էին եւ ստացել էին, բայց որոշում են կրկնել այդ հատվածը եւ նկարել երկրորդ անգամ, որպեսզի կարողանան ստանալ ավելի իրական եւ բարդ պատկեր, բայց արիուտես, որ հենց այդ երկրորդ նկարահանումը ճակատագրական է լինում դերասանի համար։ Մեքենան շրջում է, որի արդյունքում Եվգենի Ուրբանսկին ստանում է բազմաթիվ կոտրվածքներ եւ տրավմաներ, իսկ արդյունքում հնարավոր չի լինում փրկել նրա կյանքը։ Մթնշաղի տարածություն։ Սա թերևս ամենասարսափելի եւ սահմռկեցուցիչ դեպքն է, որ կարող է տեղի ունենալ նկարահանումների ժամանակ։ Ֆիլմը նկարահանվում էր 1983 թվականին, որի ժամանակ մահանում է ոչ միայն գլխավոր դերակատար Վիգ Մորոն, այլ նաեւ երկու փոքրիկ դերասաններ, որոնք ընդամենը 7 եւ 6 տարեկան էին։ Ֆիլմի հատվածներից մեկում Վիգ Մորոն երեխաների հետ փախչում էր լճի վրայով։ Հետին պլանում պայթյուններ եւ ռմբակոծություն էին, իսկ ահա լճի վերևում պտտվում էր ինքնաթիռը։ Տեխնիկական անսարքության պատճառով ինքնաթիռի հետին պտուտակը սկսում է չաշխատել, վնասվում է եւ ինքնաթիռը սկսում է ուղիղ ընկնել լճի մեջ, որտեղ գտնվում էին դերասանները։ Արդյունքում պտուտակի շեղբերը կտրում են Վիգ Մորոյի եւ աղջնակի գլուխները, իսկ փոքրիկ տղանով ընդամենը 6 տարեկան էր մահանում է տեղում սարսափելի պատկերից ստացած շոկի արդյունքում։ Այնպես որ, նայելով մեր սիրելի ֆիլմերը չմոռանանք նաև դրանց ստեղծման ջանքերի եւ դժվարությունների մասին, չէ՞ որ այդ ֆիլմերը ձեռք են բերվում մեր սիրելի դերասանների կյանքի գնով։ Կհանդիպենք։ Ասում են, եթե ուզում ես քաղցր լինես, ուրեմն շատ կեր խաղող։ Էդգար, դու գիտես խաղի տեսակներից մի քանիսը։ Ես միայն ուտում եմ նրանց մի քանի տեսական։ Կապ չունի, չգիտես ինչ ես ուտում։ Քեզ հետաքրքիր չէ՞ ինչ ես ուտում։ Ես միայն հետաքրքիր նրանց։ Ինձ հասկանալի է, որ դու ապրում ես միայն ուտելու համար եւ պետք չէ հակառակը լինել։ Բայց ասեմ, որ քեզնից ձախ գտնվող մեկը կա անունը Անահիտ է, այո։ Քեզնից ձախ տեսնում ես։ Տեսնում ես։ Ինչ, ում։ Անահիտին։ Խաղի տեսակ էլ կա այդպիսի։ Անահիտ։ Այո, հիմա ես Գանեից կճշտեմ այդ տեսակի մասին, ողջույն Գանը։ Ողջույն։ Դա ճիշտ է, չէ՞։ Այո, ես դու ասում ես, ուրեմն ճիշտ է։ Անահիտները երբեք չեն սխալվում։ Ահա։ Չէ, եթե անկեղծ իսկապես կա։ Ահա։ Իսկ ճորացրած տեսակը սիրում եք։ Ոչ։ Չինը դա։ Ոչ, չամիչն է դա։ Ես չեմ սիրում։ Չամիչ։ Ահա, ուրեմն դու պետք է միայն բնական վիճակում։ Ես բնական վիճակում շատ եմ։ Մեն բորդո պլավի հետ գուցե։ Այո, շատ հետաքրքիր եւ համեմատություն է։ Նկատել եք, որ միշտ ամանորին միայն ունի չամիչ այդ չարազեղենի մեջ։ Գանե ջան, չամիչի առավելություններից ենք խոսում, թե հենց Իհարկե, խաղողը ունի առողջությանը շատ օգտակար տարատեսակ վիտամիններ։ Այդ վիտամինները թույլ են տալիս, որպեսզի բազմատեսակ հիվանդություններ մարդու օրգանիզմում չառաջանան։ Իսկ առաջանալու դեպքում նրանք կարողանում են շատ բուռն ձևով պայքարել այդ հիվանդությունների դեմ, ինչպիսիք են քաղցկեղը, նաև այո, սրտային որոշ հիվանդություններ։
գլյուկոզա է հավանաբար բառը։ Այո, իհարկե, ֆրուկտոզա, գլյուկոզա Եվ դրա համար շաքարային դիաբետով բաններին չի թույլատրվում։ Չի թույլատրվում, բայց նաև պայքարում է պարադոքսալ բան է ստացվում, բայց պայքարում է նաև շաքարային դիաբետի դեմ։ Այսինքն երբեմն կարելի է Այսինքն երբեմն կարելի է օգտագործել, Այո, պետք է չափաբաժին։ Չափաբաժինը պետք է, այո, սահմանը չպետք է խախտել, այդ դեպքում վնաս չի լինի, այլ կտա իր օգտակար հատկությունները միայն։ Նաև ասում են, որ շաքարը երիտասարդացնող միջոց է եւ թե մաշկի կնճիռների զարգացումն է կանխում, թե նպաստում է նաև ատամների սպիտակեցմանը, նաև շատ օգտակար է ձեռքերի գեղեցիկ մաշկի ապահովման համար, այնպես որ նամանավանդ կանանց ինչպես նաև տղամարդկանց կարելի է ուտել շաքար, օգտվել այդ հետաքրքիր եւ օգտակար մրգից, որպեսզի ունենան լավ եւ թարմ գեղեցիկ մաշկ։ Իսկ արտասակների մեջ տարբերություն կա օգտակարության առումով։ Կարծում եմ, որ օգտակարության առումով չկա, քանի որ նույն բաղադրությունը, կարծում եմ, համայն տարբերությունը, այո, եւ գունային տարբերությունը նաեւ։ Օրինակ դուք ո՞ր գույնի խաղողն եք սիրում։ Դեղին կանաչ այդ երանքի խաղողներն եմ շատ սիրում։ Իծապատուկ երևի, այսպես է կոչվում։ Այո, ճիշտ ասած, դա իմ սիրած խաղողն է։ Երբ որ Խաղողի տեսակը։ Այո, ասեմ ինչ խաղող եմ սիրում, հարգելի հաստատի տղաներ ջան, ոմանք գիտեն, ոմանք էլ արդեն գուշակում են, այո։ Նաև պայքարում է մկանային որոշակի հիվանդությունների դեմ, երբ որ մկանները թուլանում են, կարողանում է խաղողը անմիջապես վերականգնել մկանային այդ լարվածությունը։ Այո, շատ հետաքրքիր, այսինքն ստացվում է, որ ոչ միայն գեղեցիկ արտաքին տեսք ապահովելու համար է խաղողը օգտակար, այլ նաև պայքարում է, ինչպես նաև տարատեսակ ճառագայթումներից։ Այնպես որ կարելի է ուտել խաղող եւ պայքարել այդքան տեսակի հիվանդությունների դեմ։ Եվ ի վերջո նաև զերծ մնալ, չէ՞ բոլոր։ Այո, զերծ մնալ նմանատիպ հիվանդություններից, այդ դեպքում կունենան գեղեցիկ մաշկ եւ առողջ օրգանիզմ։ Հատկապես որ հիմա խաղողը շատ ավելի ակտուալ է, այո։ Նաև հիմա նրա սեզոնն է, այսպես կարելի ասել շրջանն է եւ կարելի է լարատ է, կարելի է վայելել։ Բավականին շատ է, այո, այնպես որ կարելի է օգտվել բնության այդ գեղեցիկ հիմա ես խաղող եմ ուզում։ Խաղող մենք էլ ենք ուզում։ Առաջարկենք երաժշտություն ու գնանք այո, խաղող վայելելու։ Հասցնենք։ Պետք է որ։ Անայտանայով ապահովում է թատրական մասը։ Ես այդ կարը չեմ։ Դու երաժշտական մասն եմ ապահովում։ Ով չունի դիպլոմ, կորցրել է հիմա քո բանը։ Հարգելի հեռուստադիտողներ, բարձր տրամադրություն եմ ուզում մաղթել բոլոր նրանց, ովքեր այս պահին մեզ դիտում են նաև on-line հարթակում 3w.fortuna.tv.am կայքում, ինչպես նաև YouTube-ի մեր տիրույթում Fortuna 1 TV։ Փնտրեք ու գտեք մեզ։ Գանե ջան, շնորհակալություն, հիմա փորձեմ խաղող գտնել եւ բաց չէր լինի կարծում։ Շարունակում ենք պատսենյակը, եթերում աշխատել եւ սիրով ողջույններ բոլոր նրանց, ովքեր հենց նոր են միացրել եւ նոր են միացել հենց Fortuna մարզային, այսինքն հերոստացույց պետք է սկզբից միացնել, այդ կար։ Այո, եթե միացնես չես կարող տեսնել, Անահիտ ջան, դա բնական է։ Միանշանակ բարձ տրամաբանությունը ինձից շատ լավ է։ Հարգելի բարեկամներ, ես ուզում եմ սիրով ներկայացնել այս պայն արդեն մեր հյուրին, նոր ուսումնական տարին սկսված է եւ նաեւ հենց մարդ, ով սերտ առնչություն ունի այս ամենի հետ։ Վանաձորի 17-րդ ավագ դպրոցի տնօրեն Թամարա Սաղաթելյանն է պատսենյակի հյուրասրահում, Տիկին Սաղաթելյան, բարեհավոտ։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ, շնորհակալություն։ Ինչպես սկսեց ձեզ համար նոր ուսումնական տարին։ Ինչպես միշտ շատ ավելի գեղեցիկ, ավելի ուրախ, որովհետև մեր շրջանավարտները այս տարի մեծ հաջողություններ ունեցան, այն շրջանավարտները, որոնք դիմել էին բու, բոլորը ընդունվեցին իրենց ցանկացած բուհերը եւ այս տարի մի փոքր տխրեցինք, որովհետև մեր 10-րդ դասարանները ամբողջ հանրապետությունով թվով շատ քիչ էին, այս տարի 10-րդ դասարանները ավելի սակավ եղավ դասարանների թիվը, ունենք մենք հումանիտար հոսք 10-րդ դասարանի, բայց ընդհանուր առմամբ շատ մեծ խանդավառությամբ եւ մեր երեխաները եւ մեր ուսուցիչները մեծ շուկով դիմավորեցինք մենք սեպտեմբերի 1-ը։
Ես ուզում եմ շնորհավորել բոլոր իմ գործընկերներին, տնօրեններին, մանկավարժներին, բոլոր ուսանողներին, աշակերտներին, ցանկանամ, որ այն հաջորդ նախորդ ուսումնական տարվա բոլոր այն թերությունները, այն բացթողումները անպայման այս տարի մենք լրացնենք եւ բոլոր իղձերը կատարենք մեր ծնողների, որ մեր երեխաները այս տարի նույնպես մեծ հաջողություններ ունենան։ Շատ լավ։ Մի տեսակ խորտ չէ սեպտեմբերի 1-ը դիմավորել առանց առաջի դասարանցիների։ Շատ խորտ է, բայց արդեն 5-րդ տարին է, մենք արդեն կամաց համակերպվում ենք այդ մտքերը, չնայած շատ դժվարությամբ, մեր ամենացածր դասարանը 8-րդ դասարանն է, իրոք մենք կարոտում ենք առաջին զանգին, այո, մենք առաջին զանգ պարտադիր կազմակերպում ենք թեկուզ մեր 10-րդ դասարանցիների, որոնք գալիս են այլ դպրոցներից, անպայման այդ երեխաները մեղավոր չեն, նույնիսկ բուհերում են կազմակերպում առաջին զանգ, սակայն առաջին դասարանցիների զանգը այլ ձևով է կազմակերպվում։ Մենք համագործակցում ենք մեր հիմնական դպրոցների հետ, մեր տարածաշրջանի, մենք ներկա ենք լինում նրանց առաջին զանգերին եւ թեկուզ մանկապարտեզների վերջին հանդեսներին, այնպես որ մենք համագործակցում ենք, այո, շատ համագործակցությունը շատ ուժեղեր մեր։ Քանի որ Էդգարը արդեն խոսեց այս անցումային կրթականը բարեփոխում ասվածի մասին, հա, եւ որ կարծես թե իդ մղվեց այն, որ պետք է հենց առաջին զանգ լինի, պետք է հենց սովորեն առաջինից մինչև 10-րդ դասան, այսինքն կրթական ամբողջ համակարգը փոխվեց։ Եվ հիմա առաջ է գալիս նաեւ ավելի բարդ խնդիր, եւ շրջանավարտը պետք է ընտրի վարժարան, քոլեջ, ի վերջո ավագ դպրոց, եւ սա բնակության շրջանում որոշակի տարաձայնությունների պատճառ տվեց։ Դուք որպես մանկավարժ, ով որ նաեւ աշխատում է հենց այս ոլորտում, ձեր մաշկի վրա զգացիք այդ խնդիրը, առավելություններ ինչ էր։ Իհարկե բոլորս էլ զգացինք եւ ծնողները, հատկապես ուսուցիչները մեզ համար շատ դժվար է։ Մենք անընդհատ հանդիպում էինք ծնողների հետ եւ աշակերտներին հետ զրուցում էինք։ Ծնողը այսօր արդեն ուզում է, որ իր երեխան սովորի մասնագիտություն, այդ պատճառով մեզ շատ օգնեց եւ քոլեջները, որտեղ սովորում են խիստ մասնագիտություններ, դա շատ լավ է, որ արդեն 12-րդ դասարան ավարտելուց հետո երեխան կարողանա իր մասնագիտությամբ շարունակել։ Իսկ այն աշակերտները, որոնք պետք է դիմեն բու, պարտադիր նրանք գնում են ավագ դպրոց, որովհետև ավագ դպրոցներում արդեն այնքան շատ գիտելիքներ են տալիս, որ նրանք առանց խնդրի, առանց սահուն ձևով եւ դպրոցի ստացած գնահատականների հիման վրա քննությունների արդյունքներով նրանք կարողանում են ընդունվել առանց որևէ իսկ այսօր, որ արդեն դրված է կրեդիտային համակարգի սկզբունքը, որ պետք է կրեդիտային համակարգով, երևի ավագ դպրոցների առավելությունը բավականին շատ է, քան քոլեջներին եւ վարժարաններին։ Շատ լավ։ Վանաձորի 17-րդ ավագ դպրոցը շատ ակտիվ է, գրեթե բոլոր միջոցառումներ, բոլոր ծրագրերով, նաև առավելություններից, այսպես ասած ոչ միայն առավելություններից, նաև ձեռքբերումներից, հա, այս անցնող տարիներում թեկուզ հենց անցնող ուսումնական տարին ձեզ համար ինչ ձեռքբերումներով առաջ ընկավ խնդրեմ։ Նախ որ մենք հենց ավագ այս դպրոցը, 17 ավագ դպրոցը դպրոց կենտրոնների միության անդամ է, որի նախագահն Ռուզաննա Մուրադյանն է, պատգամավոր, մենք ավելի տեղեկացված ենք լինում եւ մեր հիմնական դպրոցների հետ մենք եւ ուսուցիչների եւ թեկուզ տնօրեններով մենք բավականին շատ սեմինարներ ենք կազմակերպել, փոխադարձ դասալսումներ, փոխադարձ դասեր երեխաների հետ մեր ուսուցիչները ցանկացած դասարանի հետ, երբ որ դիմում են մեզ, մեր դպրոցում անց ենք ասնում դասեր, դասալսումներ են կատարում, անընդհատ խորհրդակցություններ են լինում, էլեկտրոնային փոստով ենք մենք իրենց ներությունները ուղարկում, իրենց միջոցառումներին ենք մենք ներկա լինում, այսօր էլ մեր դպրոցում Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնը ամառային դպրոց է կազմակերպել, նրանք շատ լավ կազմակերպել են ամբողջ տարածաշրջանի համար, ամբողջ ամառային արձակուրդներին, չնայած իրոք շատ երկար է մեր ամառային արձակուրդները, մենք կարոտում ենք աշակերտներին, ինձ թվում է պետք է մի քիչ ավելի կարճեցնել, այո, ոնց որ աշնանային ձմեռայինը թեկուզ դրա կրկնապատիկ կլինի, բայց ամառային արձակուրդները շատ են, երեխաները հետ են վարժում, իսկ այս տարի մեր երեխաները անընդհատ դպրոցի հետ կապի մեջ էին, նրանք գալիս էին դասընթացների եւ ամբողջ տարածաշրջանի երեխաները այսօր մեր դպրոցում էին, շատ
իրոք շատ լավ երեխաներ ունենք մենք դժգոհելու տեղ չունենք եւ նրանց կարգապահությունը եւ նրանց գիտելիքները նրանք գերազանցում են իրենց ուսուցիչներին, հատկապես մեր դպրոցից շատ գոհ էին, հիմա է շարունակվում է, պետք է շարունակվի մինչեւ երևի դեկտեմբեր, մինչեւ տեխնոլոգիական այդ կենտրոնի այդ շենքի պատրաստումը։ Այսինքն համագործակցությունը տեխնոպարկի այո, շատ լավ է իհարկե։ Հետաքրքիր քանի շրջանավարտներ ունեցաք այս տարի եւ նրանց քանիսը Մենք ունեինք 51 շրջանավարտ, որից 35-ը դիմեցին Արկաբուհեր եւ Երևանում եւ ամերիկյան համալսարան, իրավաբանական, բժշկական եւ այստեղ մեր մոտ մենք համագործակցում ենք եւ ագրարային համալսարանի հետ, բոլոր տեղերում իրենք դիմեցին եւ բոլոր շրջանավարտները ընդունվեցին։ Իսկ հիմա պատրաստվում է հերրակա բաժնի այն աշակերտները, որոնք չեն դիմել, հիմա դիմում են հերրակա բաժնի։ Ինձ թվում է բոլոր 51 աշակերտներն պետք է ստանան բարձրագույն կրթություն։ Այո, կարծում եմ սա հենց այս ցուցանիշները խոսում են այն մասին, որ իսկապես եթե քոլեջ կամ վարժարան չէ, հենց հիմք հավաք դպրոցն է եւ որի նպատակն է ավելի շատ գիտելիքներ տան, նաեւ լավ արդյունքի մասին է խոսում։ Իհարկե շատ ու շատ հաջողություններ ենք մաղթում մշտապես։ Գերակշռող մասնագիտությունները Մենք ունենք հոսքային դասարաններ, հիմնականում այս օրինակ անցած տարի ավելի շատ հումանիտար առարկաներով էին խորանում, իսկ հիմա բնագիտական, ֆիզիկա, կենսաբանություն, մաթեմատիկա, տարբեր նայած, բայց անցած տարի, անցած ուսումնական տարում հումանիտար հոսքներ գերակշռում, իսկ այս տարի ավելի շատ բնագիտական են երեխաները ուզում, բայց այս տարի 10-րդ դասարանը, քանի որ շատ սակավաթիվ է, այն աշակերտները, որոնք ավելի լավ էին սովորում հումանիտար ցանկացան, այս տարի ունենք միայն հումանիտար հոսք։ Գիտենք նաև, որ տեխնիկապես եք դուք Այո, ես եմ հարցնում։ Համալրվել, դպրոց համալրվել է տեխնիկապես եւ դա ինչքանով է օգտակար եւ ինչքանով են կարողանում օգտագործել։ Ես ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել մեր կրթության նախարարությանը, որ անընդհատ ուշադրության կենտրոնում ենք մենք, անընդհատ եւ գույքի տեսակետից եւ ամեն տեղեկատվության տեսակետից այս տարի լրիվ 5 գույքը փոխարինվեց նորով, մեր աշակերտները պետք է օգտագործեն դա եւ ուսուցիչների համար եւ աշակերտների եւ ռեսուրս կենտրոնների գրադարանի համար։ Մենք գրադարանները շատ հարուստ շտեմարաններով ենք ապահովում, դասագրքերի խնդիր չունենք, ուղեցույցների, մեթոդական գրականության շատ մեծ հարստություն ունենք մենք դպրոցում, դրա համար էլ երևի ընտրեցին հենց մեր դպրոցը, չնայած բոլոր ավագ դպրոցներն էլ ապահովված են, բայց այս տարի ավելի մեծ ոգևորությամբ ենք, որովհետև մենք մեր ուժերով էլ վերանորոգեցինք դպրոցի դասասենյակները հիմնականում, իսկ ընդհանուր շենքի վերանորոգում տարիք ունի, բայց մենք այդքան չենք հուսահատվում եւ մեր երեխաները մեծ հաճույքով, մեծ գոհունակությամբ եւ պահպանում են գույքը եւ շենքը եւ արդեն ինձ թվում է արդեն ավագ դպրոցները կայացել են։ Կազմի մասին, հա, մանկավարժական կազմի մասին։ Մանկավարժական կազմն էլ է շատ ակտիվ, իրենք գիտեն իրենց պատասխանատվությունը, ինչքան շատ բարդ գործ է իրենց վստահված, գալիս են 10-րդ դասարանի այնպիսի աշակերտներ, որոնք նրանց դեռ կայացման շրջանն է առաջին դասարանի հետ, այլ ձևով է մոտենում, իսկ 10-րդ դասարանի տղա, աղջիկ, տարբեր դպրոցից նրանք արդեն իրենց դպրոցի սովորությունները, իրենց շրջապատի մեր մանկավարժները այնքան հմուտ են, որ այդ երեխաները ոչ մի խնդիր չեն ունենում մեր դպրոցում եւ ծնողները գոհունակությամբ բերում են եւ վստահում են մեզ, ինձ թվում է, որ արդեն ծնողների մեջ էլ արդեն մեծ փոփոխություն կա, եթե առաջ ինչ-որ բողոքներ, ցույցեր, ինչ-որ ընդդիմություններ եւ այլն, թեժգից էին զանգում, մենք չենք ուզում տանել այս դպրոց կամ մենք ուզում ենք մեր դպրոցը լինի, շարունակի, իսկ այս տարիների ընթացքում արդեն 3-րդ տարին է, այդպիսի դեպքեր չի եղել։ Եվ ինչ է նպաստել դրան։ Նպաստեց արդյունքը, նպաստեց արդյունավետությունը, որ երեխան ավագ դպրոցում արդեն տարբերություն չկա, իր դպրոցը թե այլ դպրոց, որ դպրոցները բոլորը հավասար են, որ ընդունում են նրան գրկաբաց, որ տալիս են գիտելիքներ, դպրոցն էլ տրված է գիտելիքի համար, ծնողին էլ դա է անհրաժեշտ, որ կարծում եմ հենց ծնող մանկավարժ այդ փոխադարձ կապը ու վստահությունը կտանի նաև։ Այո, մեր կապը ծնող մանկավարժ կապը շատ ավելի սերտ է, որովհետև դա մեր հին ավանդույթներից է։
Ավանդույթ ասացիք ֆինալներից է, որովհետև մենք կարելի ասել ինձ գյուղական ինչ-որ մի բան, դա ոնց որ մեր մոտ չկա եւ շարունակվում է։ Բոլորը միմյանց գիտեն, մի թաղամաս ու այո, բոլորը ծանոթ ու բարեկամ են։ Դուք ինչ-որ բաներ հիշում եք ձեր դպրոցական տարիներից, որ կարող եք առանձնացնել։ Ես ավարտել եմ այդ դպրոցը։ Ես ավարտել եմ, իմ ուսուցիչները այսօր ինձ դասավանդող ուսուցիչները այսօր աշխատում են այդ դպրոցում, թեկուզ կենսաթոշակային տարիքի են, բայց աշխատում են եւ մեծ էլի եռանդով են աշխատում անկախ տարիքից, անկախ տարիների այդ անցած տարիներից նույն ձևով գրեթե ավելի լավ, որովհետև գիտեմ, որ ավագ դպրոցի դեմքը հենց ուսուցիչն է, ինձ մանկավարժն է, գիտելիքն է, իսկ ծնողը որպեսզի վստահի, նրանք պետք է աշխատեն։ Ես էլ ասում եմ, այդքան նվիրվածությունը որտեղից է գալիս Տիկին Սաղաթելյան, փաստորեն այն, եւ որ դուք փորձում եք ձեր նախնական գիտելիքները ստանալ, իսկ հիմա արդեն որպես տնօրեն այդ կապ այն ամենայնիվ կան։ Հրաշալի է։ Մի քիչ նաեւ խնդիրներից խոսենք, ընդհանուր այսօր կրթական համակարգում ինչ խնդիրներ եք տեսնում, որ կփորձեք ձեր յուրովի տեսակով նաև փորձում եք այդ խնդիրները շրջանցել կամ լուծումներ գտնել հենց ձեր դպրոցի ներսում միգուցե։ Խնդիրներ կային, բայց մինչև ես էլ էի այդ խնդիրների մասին շատ մտածում, որովհետև շատ աշակերտներ հենց ավագ դպրոցների կազմավորման ժամանակ դուրս մնացին ուսումից, բայց այդ դուրս մնալը մենք չկարողացանք ետ բերել, որովհետև չգիտեինք որ երեխան է շարունակել, որ երեխան է մնացել, իսկ այսօր արդեն որոշվեց, կառավարության որոշում ընդունվեց, որ միջնակարգ կրթությունը պետք է դառնա պարտադիր, այսինքն 17 թվականից արդեն մեր միջնակարգ կրթությունը պարտադիր է, երեխան պարտադիր պետք է ուսումը շարունակի, այսինքն 15-16 տարեկան երեխան եւ ծնողի հսկողությունից եւ դպրոցի հսկողությունից դուրս մնալ չի կարող, այդ դրան է տանում եւ անչափահասների հանցագործությունները եւ այդ անտարբերությունը երեխաները ընկճվում են, իսկ եթե երեխաները արդեն գիտեն, որ եթե 9-րդ դասարանը ավարտեց, ինքը պարտադիր պետք է շարունակի կամ ուսումնարանում, կամ քոլեջում, կամ ավագ դպրոցում, եթե նա պիտի դիմի ու ինձ թվում է այդ խնդիրը արդեն լուծված կլինի։ Դա էր ինձ մեծ մտահոգում, որովհետև հոկտեմբերին, նոյեմբերին գալիս էին դիմում էին, որ մենք չգիտեինք, որ պետք է գայինք դպրոց, մենք չգիտեինք, որ պետք է շարունակեինք, բայց արդեն ուշ է լինում, այդ երեխաները արդեն մնում էին պարտուսից դուրս մնացած։ Ցավոք, այո։ Նաև նոր ուսումնական տարի գանք նորից սկսվեց այս տարին ինչ ծրագրերով կառանձնանա ձեր դպրոցում գուցե արդեն որոշակի պլան, նախագիծ ունեք, ինչով եք շարժվել։ Իհարկե բոլորս էլ պլաններ ունենք, որ ավելի պիտի արդյունավետ անենք այն բաց թողումները, այն խախտումները, այսպես ասած, շատ թերությունները պետք է բոլորն էլ աշխատանքի մեջ թերություններ ունեն։ Մենք պետք է անպայման շտկենք, ավելի արդյունավետ դարձնենք, վստահություն ավելի ձեռք բերենք, իհարկե մեր երեխաների հետ նրանք արդեն երեխաներ չեն։ Մեր երեխաների հետ մենք պետք է ավելի այլ ձևով մոտենանք, որպես ուսանողներ, հատկապես 12-րդ, այո, 12-րդ դասարանի աշակերտները իրոք անմիջապես դեռ քննությունները չավարտած, նրանք արդեն պետք է մեկնեն ծառայության, դա էլ է մեզ շատ հուզում, հատկապես վերջին զանգարարողությունը մեզ համար շատ հուզիչ է, որովհետև մեր տղաները անմիջապես վերջին զանգից հետո քննություններից հետո այն թույլտվությամբ, որ իրենք պետք է քննություններ հանձնեն, անմիջապես նրանք մեկնում են բանակ։ Մենք ունենք արդեն ծառայող աշակերտներ, այնտեղից շնորհակալագրեր ենք ստանում։ Մեր աշակերտները, մեր դասղեկները, մեր ուսուցիչները չեն մոռանում նրանց, անընդհատ ծանրոցներ, բացիկներ, նրանց ծննդյան օրերին, այնտեղից մենք ստանում ենք նրանց հրամանատարների շնորհակալագրերը, որ այդ դպրոցը ավարտած բոլոր երեխաները իրոք մենք ոչ մի խնդիր չունենք, մեր երեխաները եւ լավ ծառայում են եւ լավ չնայած 92-ից 94 շատ զոհեր տվեցինք, երևի 15-10 զոհ տվեցինք, այդ անընդհատ հիշում ենք, դասարաններ ենք անվանակոչել մեր զոհված ազատամարտիկների անունով, նկարները փակցված է, երեխաները միշտ հիշում են, եղևնիներ ենք տնկել, մենք միշտ հիշում ենք, բայց մեր երեխաները իրոք մեր տղաները, որովհետև մեր ռազմագիտության ուսուցիչն էլ շատ կարողանում է դաստիարակել այնպես մեր Լոռու մարզի երկրապահների նախագահն է եւ կարողանում է այդ երեխաներին այնպիսի ոգով դաստիարակել, որ ոչ մեկը գրեթե եթե ծնողները նույնիսկ ուզում են, որ իրենք երեխաները չծառայեն, երեխաները շատ մեծ ուրախությամբ ու շատ մեծ
ոգևորությամբ գնում են իրենց պարտքը կատարելու։ Այնպես որ մենք ունենք եւ շատ լավ ռազմագիտության կաբինետ եւ բոլոր ուսուցիչներն են սովորում գրակային այդ դասընթացներ էին գնում, մրցումներ են անցկացնում ուսուցիչների մեջ, մեր աշակերտների մեջ, այնպես որ մենք այնպիսի աշխարհագրական դիրքում ենք, որ երևի բոլորիս էլ պետք է։ Ունեք նախկին աշակերտներ, որ գալիս են դպրոց այցելության։ Իհարկե, մեր այսօրվա հենց գործող քաղաքապետն է մեր շրջանավարտը Սամվել Դարփինյանը, մենք շատ ուրախ ենք, Արսեն Դարփինյանը, փողմարզպետը, Ալբերտ Ափինյանը մեր շրջանավարտն է, եթե գալիս է Վանաձոր, անպայման դպրոց է մտնում, գրական ցերեկույթներ է կազմակերպում եւ տարածաշրջանի դպրոցների աշակերտների համար եւ մեր աշակերտների իրենց բոլոր հրատարակած երիտասարդ գրողների բոլոր գրքերը հիմա մեզ նվիրել է, մենք գիտենք այն հեղինակներին, որոնք նույնիսկ դեռ մնացած դպրոցները չգիտեն, բայց մենք գիտենք այդ երիտասարդ գրողների քննարկումներ են կատարում, գրադարանում միջոցառումներ են կազմակերպում, բավականին չէ մեր շրջանավարտներից մենք շատ գոհ ենք, սատար են կանգնում մեր դպրոցին ցանկացած հարցում եւ մենք հանգիստ շնչում ենք իրոք որպես ավագ դպրոց, մենք չենք զգում, որ ավագ դպրոց է, խնդիր չենք ունենում։ Ոստիկանը, նույնիսկ մեր ոստիկանը Գարիկ Խաչատրյանը իրոք ինքը արտահայտվում է, որ որպես ավագ դպրոց, ես չեմ զգում, որ ավագ դպրոց է սա, այսինքն այն կոլեկտիվը, այն հանգստությունը, այն ոնց որ ապահով են այս երեխաները այստեղ, որովհետև ավանդական հնուց եկած ավանդական դպրոց է ու շատ դաստիարակված, շատ ես գոհ եմ մեր սրտից։ Եվ բոլոր սկզբունքներով կարծում եմ հենց ավանդական դպրոց լինելու։ Քանի որ ժամանակահատվածը մոտենում է իր ավարտին, Տիկին Սաղաթելյան, գուցե ձեր շնորհավորական խոսքը, ձեր ասելիքը, թե նրանց ում հետ աշխատում եք, թե հենց ծնողներին, մանկավարժներին, խնդրեմ։ Ես իրոք շնորհավորում եմ, ի սրտե շնորհավորում եմ մեր մանկավարժներին, իրոք շատ պատասխանատու գործ է, մենք գործ ունենք երեխայի հետ, որը պետք է մեր փոխարինողը լինի, մեր հայրենիքի համար պետք է պիտանի եւ լիարժեք քաղաքացի դաստիարակենք, ոչ թե միայն գիտելիքներով, այլև նրանց պետք է այնպես դաստիարակենք, որ այսօր այս դժվարին պահին, որ այսքան այս արտագաղթի եւ շատ խնդիրներ կան այսօր, սոցիալական խնդիրներ են առաջացել, պետք է այնպես դաստիարակեն, իրենց օրինակով, իրենց խոսքով, իրենց ներդրումով այնպես անեն, որ մեր երիտասարդները, մեր լավ երիտասարդները չլքեն մեր հայրենիքը։ Իսկ մեր մանկավարժներին ես համբերություն եմ ցանկանում, որովհետև հատկապես մեր դպրոցի մանկավարժները այսօր շատ քիչ ժամերով եւ անձնվիրաբար պարապում են, գիտելիք են տալիս մեր երեխաներին, թեկուզ նրանց աշխատավարձը այնքան ցածր է լինում, քիչ ժամերով են պարապում, որովհետև դասարաններ են 7-րդ դասարանը այս տարի արդեն չունենք, 8-րդ դասարան է եւ մյուս տարի 9-րդ դասարան, դա ոնց որ հասկանալով, բայց առանց տրտնջալու նրանք պարապում են իրենց ժամերը, նվիրվում են անկախ ամեն ինչից եւ որպես երկրորդ ծնող նրանք իրոք դաստիարակում են մեր երեխաներին, եթե իհարկե դա պետք է լինում։ Շնորհակալություն։ Ձեզ բուրըն աշխատանքային տարի ենք մաղթում, թող այս ուսումնական տարում եւ ձեր հաջողությունները բազմապատկվեն, քարապատկվեն եւ ձեր աշխատանքի արդյունքներն էլ տեսնեք ու հպարտանաք ու ուրախանաք ինձ չենալ։ Ես եւս շնորհակալ եմ եւ հրավերքի համար եւ այս հաղորդման համար, որ այսքան գեղեցիկ հաղորդումներ եք պատրաստում։ Շնորհակալություն ձեզ։ Հարգելի հեռուստատիտող բարեկամներ, Բացենյակի տաղավարում Վանաձորի 17-րդ ավագ դպրոցի տնօրեն Տիկին Թամարա Սաղաթելյանն էր, մնացեք մեզ հետ, հաղորդումը շարունակվում է։ Մեր ժամանակաշրջանի փոքրիկները եւ այսինքն հենց 20-21-րդ դարում ավելի շատ փոքրիկներ սկսեցին անպայման խաղալ մի տիկնիկով ու անվանում էին հենց Բարբի եւ կարծես թե բոլոր աղջիկ երեխաներն անպայման ունեին Բարբի տիկնիկներ։ Եվ դա նաեւ կարծես թե հաղորդող խոսքեր դարձել գեղեցիկ, այսպես ասած, աղջիկներին անվանում էին Բարբի տիկնիկ։ Այո, ես էլ ունեի Բարբի տիկնիկ, բայց հիմա չգիտեմ ուր է։ Չի պահպանում քո Բարբի տիկնիկը։ Ինչ է սա։ Ինչ վատ բան է պատահել։ Պահպանում է, բայց կարծում եմ արդեն մեկ դարյա պատմություն ունի։
Հարգելի հեռուստադիտողներ, հիմա խոսելու ենք հենց Բարբի տիկնիկների մասին եւ քիչերը գիտեն, որ Բարբին ուներ իր նախատիպը եւ 20-րդ դարի ամերիկյան փոփ մշակույթի մարմնացումն ուներ հենց արիական ծագում։ Կրկոտ տեսքով շիկահեր Լիլին ավելի շատ նախատեսված էր տղամարդկանց համար հատուկ կոմիքսների էջերն ավելի գրավիչ դարձնելու նպատակով։ Ընդ որում Լիլիի պատկերները վաճառվում են միայն գարեջրատներում եւ ծխախոտի կրպակներում, այսպիսով այն որոշակիորեն գովազդի տարբերակ էր եւ այդտեղ էր հրավիրում անարկանսել։ Հետաքրքրականն այն էր, որ նախքան մատել ընկերությունը, որն արտադրում էր հենց Բարբի տիկնիկը, նախքան արտադրության հանելը նա որոշեց այն ցուցադրել մայրերին եւ նրանց դեռահաս աղջիկներին կարծիք իմանալու, կարծիք հարցնելու համար եւ հետաքրքիրն այն է, որ բոլոր մայրերը անխտիր այն անվանեցին տիկնիկը անպարկեշտ, իսկ չգիտես ինչու երեխաներին շատ դուր եկավ եւ հենց դա էլ պետք էր իհարկե անկերությանը, որովհետեւ նա մայրերի համար չէր արտադրելու, երեխաների համար էր արտադրելու եւ նրանք գծագրեցին ամեն բան եւ կարծես այդ Բարբի տիկնիկը դարձավ դեռահասների իդեալը Միացյալ Նահանգներում երևի արդեն։ Այո, հետո նա ամբողջ աշխարհը գրավեց ի վերջո Բարբի տիկնիկը եւ յուրաքանչյուր փոքրիկ անպայման ուզում էր, որ իր խաղալիքների հետ լինի նաեւ Բարբին։ Այսպիսի հետաքրքիր պատմություն հենց Բարբիի հետ կապված, իսկ մենք շարունակում ենք աշխատել եթերում, մնացեք մեզ հետ։ Սիրելի հեռուստադիտողներ, հիմա մեր թե ձեր կողմից ամենաշատ սիրելի բաժիններից մեկն է Տատիկի դեղատոմսը եւ այս անգամ ուզում ենք անդրադառնալ դափնու տերևին։ Դափնին ոչ միայն հին Հունաստանում եւ Հռոմում ծառայել է որպես պսակ պատրաստելու միջոց եւ նրանով պարգևատրելու հաղթողներին, այլ նաեւ շատ օգտակար հատկություններ ունի եւ ուզում ենք ներկայացնել նրանցից մի քանիսը։ Ամպանաբորբ, անգինայի դեպքում ինչ ենք անում։ Մանացրեք 5 հատ դափնի տերև, ավելացրեք 500 մգ եռացրած ջուր, դրեք կրակին, երբ սկսի եռալ, անջատեք կրակը 3 րոպեից։ Հովանալուց հետո քամեք, կատարեք ողողում։ Ականջի բորբոքման դեպքում եւս դափնին շատ օգտակար է եւ այսպիսի մեթոդ գոյություն ունի 2 ճաշի գթալ մանրացրած դափնու տերևը 2 ժամ թրմեք տաք տեղում, հարգելիներս 200 մգ եռացրած ջրում, ականջի ծարտադրության դեպքում մաքրեք անցուղիները եւ կաթեցրեք 2-ից 3 կաթի տաք թուրմ, որից հետո ծածկեք բամբակի խծուծով, կատարեք քնելուց առաջ։ Այրոցի դեպքում խառնեք հավասար քանակությամբ մանրացրած դափնատերևները, ծաղկման շրջանում իհարկե հավաքված դափնատերևները, խնկածաղկի խոտը, հումքի 1 թեյի գդալ թրմեք 200 մգ եռացրած րոպեի մեջ 20-ից 30 րոպե անց քամեք։ Քրտնարտադրության դեպքում եւս շատ օգտակար է դափնին եւ 20-ից 30 հատ դափնու տերևները 30 րոպե թրմեք 500 մգ եռացրած ջրում քամեք, կատարեք ոտքերի լոգանք, քսեք թևատակերին եւ չխմեք հանկարծ։ Այրոցի դեպքում ինչ ենք անում, խառնեք հավասար քանակությամբ մանրացած դափնատերևները, ապա ծաղկման շրջանում հավաքած խնկածաղկի խոտը, հումքի 1 թեյի գդալը թրմեք 200 մգ եռացրած ջրի մեջ 20-ից 30 րոպե անց քամեք այն։ Քրտնարտադրության դեպքում եւս դափնին օգտակար է եւ այսպիսի մեթոդ գոյություն ունի 20-ից 30 հատ դափնե տերևը 30 րոպե թրմում եք 500 մգ եռացրած ջրում, քամում, կատարում եք ոտքերի լոգանք հանկարծ, հարգելի բարեկամներ, այս թուրմը չխմեք, չի կարելի։ Աղերի հեռացման դեպքում 10-ից 12 մանրացած դափնե տերևները 3 ժամ թրմեք ջերմապահում 500 մգ եռացրած ջրում։ Խմեք մեկական ճաշի գդալ սնվելուց 20 րոպե առաջ։ Շարունակեք 2-ից 3 օր։ Կարող եք կրկնել 15 օրից ոչ շուտ։ Թուրմն ունի նաև օրգանիզմի դիմադրողականությունը բարձրացնող հատկություն։ Օրգանիզմի դիմադրողականությունը իսկապես դափնին կարողանում է բարձրացնել, բայց զուգահեռ նաև բրոնխիտի դեպքում կարող են բուժում հանդիսանալ, անգամ եթե մի քանի անգամ դուք բախվել եք բրոնխիտին։ 200 մգ սառը ջրի մեջ ավելացրեք մանրացրած 3-ից 4 դափնու տերև եւ 1/3 թեյի գթալ կերակրի սոդա։ Դրեք կրակին եւ պահեք այնքան ժամանակ, մինչեւ եռա, հարգելիներս, որից հետո թուլացրեք կրակը, թողեք եփվի եւս 30 րոպե։ Այնուհետ երբ գոլանա քամում եք եւ լուծում թրմի մեջ 1 ճաշի գթալ մեղրի հետ միասին եւ խմում եք 1-ից 2 թեյի գթալ սնվելուց 30 րոպե առաջ։ Այսպիսով կարող եք այս միջոցը օգտագործել անգամ այն դեպքերում, երբ բրոնխիտը առաջին անգամ չէ, որ ձեզ սպառնում է։ Այնպես որ բարբերաբար դափնու տերևները օգտագործելը եւ թուրմերով մի շարք հիվանդություններից կարող է ձերբազատվել ձեր օրգանիզմը։
Դե ինչ, սա էլ տատիկի դղատոմսի այսօրվա հատվածում դափնու տերևի նշանակությունն ու դերն էինք քննարկում։ Իսկ այժմ դիտում ենք մուլտֆիլմ, որից հետո վերադառնում ենք, որովհետև շատ հետաքրքիր պատմություն ենք ներկայացնելու ֆուտբոլի պատմությունը։ Սիրելի հեռուստադիտողներ, խոստացանք խոսել ֆուտբոլի պատմությունից։ Իհարկե յուրաքանչյուր երկիր ունի իր պատմությունը, ասում է, իմ մոտ այստեղ այսին ժամանակում այսպեսի խաղ է եղել, այլ մեկը ասում է, իմ մոտ այս մեկն է եղել, բայց ամեն դեպքում այն կարելի է ասել, որ ունի 4500 տարվա պատմություն։ Այո, պատմաբանները նշել են, որ դեռ մեր թվարկությունից առաջ 2500 թվականից արդեն որոշակի խաղեր եղել են։ Իհարկե, հստակ չգիտենք, որ խաղն է կոնկրետ եղել, որ նմանություն ունեցել ֆուտբոլին, բայց հին Հունաստանում օրինակ 180 մեր թվարկությունից առաջ 180 թվականին արդեն եղել է ներկայիս ֆուտբոլի նման խաղ, ինչ են արել, բաժանվել են երկու թիմի եւ յուրաքանչյուր թիմ փորձել է մրցակցի կիսադաշտից դուրս հանել գնդակը։ Իդեպ հին Հունաստանում այդ կոնկրետ այդ նշված խաղում նաեւ հնարավորություն է տրվել ձեռքով հանել գնդակը, որը նաեւ ներկայիս ռեգբի խաղի կարծես տարեր է պարունակում։ Այո, ասում են նաև, որ այն հին հռոմեական ծագում ունի եւ հենց այս խաղն էլ առաջին անգամ հիմք է հանդիսացել կոնկրետ հարպաստում խաղին, այսինքն հենց հարպաստում խաղն էր նախադրյալը, որով արդեն Հուլիոս Կեսարի լեգիոնները խաղը տարան Մեծ Բրիտանիա եւ Եվրոպա։ Բայց ասում են նաև, որ ֆուտբոլ սկսել է խաղալ հենց Չինաստանում եւ շատ վաղուց, օրինակ մեր թվարկությունից առաջ 6-ից 4-րդ դարերում, հարգելի բարեկամներ, Չինաստանում գոյություն ունեցել մի խաղ, որն ինչ տարերով ֆուտբոլի է հիշեցրել եւ զինվորական պատրաստականության նշաններով եւ ժեստերով եւ բոլոր ձևաչափերով նման է եղել։ Այս դեպքում արդեն խաղացողների թիվը եղել է 27, որոնցից 15-ը հարձակվողներ են եղել, մնացածը պաշտպաններ եւ պաշտպանի պարտականություններն են կատարել հենց խաղում, այսպիսով ապահովելով նաեւ դարպասի անառիկությունը։ Դարպասի անառիկությունը ֆուտբոլի տեսանկյունից իհարկե պաշտպանվում է նաեւ ճապոնացիների մոտ, բայց մեկ այլ խաղով։ Իդեպ այդ խաղը մեր թվարկությունից առաջ 206 թվականից մինչև մեր թվարկությունից 25 թվականը գրավոր աղբյուրներում հիշատակվում է որպես չժու կե, այսինքն չժու հարվածել ոտքով եւ կե ցույց է տալիս եւ կե կաշվե գնդակ։ Չէ, ես ֆուտբոլ խաղալ չգիտեմ, այնպես որ չի ստացվի հաստատ Էդգար։ Դու կարող ես հանգիստ բարել հաղորդումը։ Շնորհակալություն, իսկ ուզում ենք նաև խոսել ներկայիս ֆուտբոլի արդեն ժամանակակից ֆուտբոլի մասին, այն մշակվել է, կանոնները մշակվել է Անգլիայում, ներկայիս ժամանակակից ֆուտբոլի հայրենիք համարվում է Լոնդոնը, եւ այնտեղ առաջին հենց թիմն է եղել Sheffield United-ը, որը խաղացել է գրեթե 1 դար, այսինքն 1 դարից 2 տարի լավել 1855-ից մինչև 1957 թվականը, իսկ առաջին ազգային առաջնությունը եղել է 1863 թվականին էլի Անգլիայում, 1904 թվականին հիմնվել է ֆուտբոլի միությունների միջազգային ֆեդերացիան FIFA-ն, առաջին միջազգային հանդիպումը տեղի ունեցել 1902 թվականին եւ խաղացել են Ավստրիան, Հունգարիան եւ Արգենտինան, Ուրուգվայը։ Օլիմպիական խաղերի ծրագրում մտցվել է 1900 թվականից, 1930-ից սկսել են ֆուտբոլի աշխարհի առաջնությունը, իսկ 1955 թվականից Եվրոպայի երկրների չեմպիոնների թիմերի գավաթը, 1960 թվականից գավաթակիրների գավաթի, 1973 թվականից UEFA-ի գավաթի կանոնավոր հանդիպումները։ Սիրում ես ֆուտբոլ։ Սիրում եմ մանայջյան ֆուտբոլի միայն վերջին խաղերը այն լարված արդեն կիսաեզրափակիչ 1/8, այսպեսի այդ ժամանակաշրջանն հաղթողները կամանց այո, արդեն པարզ են հաղթողները։ Հարգելի հեռուստադիտողներ, խոսեցինք իհարկե թե աշխարհի որ անկյունում ինչպես են բացատրում, որ հենց ֆուտբոլն իրենց երկրից է վիհայր եկել, որ առաջին ֆուտբոլիստները հենց իրենց երկրի ներկայացուցիչներն են եղել, իրենց ազգության ներկայացուցիչներն են եղել, բայց կարծում եմ աշխարհի տարբեր անկյուններում ֆուտբոլասերները շատ են ու հայերի թվում եւս եւ մենք ողջունում ենք բոլոր ֆուտբոլասերներին եւ հետաքրքիր խաղ, եթե այսօր ինչ-որ ֆուտբոլային խաղ սպասում է։ Եվ սա գեղեցիկից կամած գեղեցիկ անցում արեցին դեպի տղամարդկանց այո փոխհատուցում էր ֆուտբոլին։ Ամեն դեպքում ֆուտբոլի ամենակարևոր կանոններից մեկը դա համախմբվածությունն է, եւ գեղեցիկ խաղը, թիմային գաղափարը եւ ուզում ենք որպեսզի լինենք միշտ համախմբված թիմային գաղափարով եւ ահա այսպես կարող ենք շատ հաղթանակներ տոնել ինչ չնայած ազգային հարցերում։ Կապ չունի որ տատիկս կասեր, ինչ է մի գնդակի պատճառով այդքան ինչի են իրար հետևից վազվզում, բայց կարևոր 24 հոգի մի գնդակի հետևից։ Դե ինչ հարգելի բարեկամներ, բոլորիդ մաղթում ենք բարձր տրամադրություն, սա մեր այսօրվա
եթերի վերջին նյութն էր։ Բոլորիդ մաղթում ենք հաճելի օր, հետաքրքիր եւ իհարկե հագեցած հաճելի ու դրական անակնկալներով։ Դուք կարող եք մեր հաղորդումներին հետևել YouTube-ի մեր տիրույթում Fortuna 1 TV, ինչպես նաեւ մեր պաշտոնական կայք Edge-ում 3w.fortunatv.am։ Մենք ամենուր ենք ու սիրում ենք ձեզ։ Լավ մնացեք, հանդիպենք եթերում։ Մնացեք բարիավ։